Մաքի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը եւ Թուրքիայի նախագահը հերախոսազրույցի ընթացքում քննարկել են պարենային գործարքը։ Կողմերն անդրադարձել են նաեւ ուղիների, որոնցով հնարավոր է երաշխավորել Սև ծովի նախաձեռնության բարելավումն ու օնլայնումը։ Հերախոսազրույցի ընթացքում քննարկվել է նաեւ Ուկրաինայում տիրող իրավիճակը։ Էրդողանը հայտարարել է, որ Անկարան պատրաստ է ցանկացած ջանք գործադրել օգնելու Մաքին վերջ դնելու ուկրաինական հակամարտությունը։ Էրդողանն ու Գուտերեշը քննարկել են նաեւ Սուդանում եւ Սիրիայում տիրող իրավիճակը։ Թուրքիայի նախագահը շեշտել է հուլիսին Սիրիայում անդերսահմանյան օգնության մեխանիզմի գործողության երկարաձգման կարևորությունը։ Ավելի վաղ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը հայտնել էր, որ Էրդողանը Մաքից ստացել է ճանապարհային քարտեզ հացահատիկի գործարքի վերաբերյալ, որը ենթադրում է համագործակցություն Թուրքիայի հետ ռուսական գյուղմթերքի դիմաց վճարելու հարցում։ Հարյուրավոր ամերիկացիներ լքել են Սուդանը ցամաքով, ծովով կամ օդով։ Վերջին մի քանի օրերի ընթացքում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը։ Ավելի վաղ The New York Times-ը գրել էր, որ Միացյալ Նահանգները սկսել է ամերիկացիների տարհանումը Սուդանից։ Նշվում էր, որ ԱՄՆ զինվորականները երթուղու երկայնքով անօթաչու սարքերի միջոցով վերահսկում են սպառնալիքները։ Լրատվամիջոցները հայտնում են նաև, որ բրիտանացիների տարհանումն էլ կավարտվի այսօր։ Ապրիլի 25-ից Մեծ Բրիտանիան տարհանել է 1573 քաղաքացու։ Սուդանում արևմտյան դեսպանատների մեծ մասը տարհանվել է ռազմական գործողությունների սկսվելուց մեկ շաբաթ անց, ինչի հետևանքով Սուդանի վիզաների դիմորդներից շատերը մնացել են առանց ճամփորդական փաստաթղթերի եւ հայտնվել իրավական անորոշության մեջ։ Որոշ դեպքերում դեսպանատների աշխատակիցները խորհուրդ են տվել մարդկանց դիմել նոր սուդանական անձնագիր ստանալու համար, չնայած հակամարտությունը կատվածահար է արել Սուդանի պետական ծառայությունների աշխատանքը։ Իրանը եւ Սաուդյան Արաբիան պայմանավորվել են առաջիկա օրերին երկու երկրներում բացել դեսպանատներ եւ գլխավոր հիվատոսություններ։ Լիբանան կատարած այցի ավարտին հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարը։ Ամիր Աբդոլայանը հայտնել է, որ մինչեւ այդ Սաուդյան Արաբիայի արքայազն Ֆեյսալ բին Ֆարհան ալ-Սաուդը կայցելի Թեհրան։ Իրանի գլխավոր դիվանագետը շեշտել է, որ Իրան-Սաուդյան Արաբիա հարաբերությունների կարգավորման գործարքը բխում է երկու երկրների, ինչպես նաեւ ամբողջ տարածաշրջանի շահերից։ Նրա խոսքով դա դրական արձագանք կունենա նաև Լիբանանի վրա։ Մայիսի 3-ին Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին կմեկնի Սիրիա։ Սա 2010 թվականից ի վեր Իրանի նախագահի առաջին այցն է Սիրիա։ Երկօրյա այցի ընթացքում Ռայսին կհանդիպի Սիրիայի նախագահ Բաշար Ասադի հետ։ Նախագահները կքննարկեն տնտեսական ոլորտում երկու երկրների ռազմավարական համագործակցության ամրապնդման հարցը։ Այցի ընթացքում կստորագրվեն երկու երկրների միջև տնտեսական համագործակցության վերաբերյալ մի շարք համաձայնագրեր եւ փոխմբռնման հուշագրեր։ Մերին Ներսիսյան, Լուրեր։